Ես ժողովրդին ժեղ չեմ ասել, ժեղ բառը չեմ ասել, չկա։ Դուք չեք կարա բերեք մի հատ վիդեո, տեսանյութ, որտեղ ես ասել եմ ժեղ, բայց ինչ արեցին, վերցրեցին իմ խոսքից մի հատ կոնտեքստ, կտրեցին կոնտեքստից, որտեղ ես ասել եմ՝ նա ով ասում է թուրքը գա իմ երեխուն մորթի, մենակ էս իշխանությունը մնա, ժեղ ա, այդ առաջի հատվածը հանեցին, ասեցին՝ Նաիրա Զոհրաբյանը ձեզ ասել է ժեղ, եւ այդպես այդ կլեյմոն, բայց ես առաջ դա շատ ծանր էի տանում, հիմա ես բացարձակ թեթև եմ տանում։ Ադեկվատ մարդիկ կհասկանան, որ ես իրանց ժեղ չեմ ասել, սփյուռքահայերին էլ լափակեր չեմ ասել, չեմ ասել, չեմ ասել, տղա էլ չունեմ, չունեմ, չեմ էլ պատրաստվում ունենալ առաջիկայում տեսանելի առնվազն այս կյանքում, հասկանում եք, բայց այդ որ ինչ որ այդ սխալ ինֆորմացիան այդ որ պտտվում է Հասարակական կարծիքը, ինչպես «Կտոր մը երկինք» ֆիլմում ասում է, համայնքը զորավոր է։